Слава Богу, всех Փառք приветствую. Слава Богу за Божье присутствие. Աստծո Աստծո ներկայության համար Я уже сегодня второй раз проповедую. այսօր արդեն երկրորդ քարոզն եմ տալիս И в каждой общине есть свое какое-то помазание особенное. ամեն համայնքը իր հատուկ օծությունն ունի И здесь Божье присутствие немножко другое. այստեղ Աստծո ներկայությունը մի յուրահատուկ է И мне даже интересно. եւ ինձ նույնիսկ հետաքրքիր Потому է что это присутствие на меня влияет, и я по-другому проповедую. որտեւ այդ օծությունն ինձ վրա ազդում է եւ ես ուրիշ կերպ եմ քարոզում Слава Богу за вас. Փառք Աստծո ձեզ Что համար вы несете Божий свет. որ дուք Աստծո լույսը կրում եք ձեր մեջ Что вы осоляете эту землю. որը համ եք տալի աղով համ եք տալիս այս աշխարհին Пока есть церковь, у народа есть надежда. քանի դեռ կա եկեղեցի ժողովուրդը ունի հույս Пока есть молитва церкви, քանի եկեղեցում աղոտ կա у людей, которые здесь живут, есть надежда. Այն ժողովուրդը, որ այստեղ են, այս տեղանքում են ապրում, դեռ հույս ունեն։ Когда церковь Пускай будет идёт. вознесена, Երբ եկեղեցին կապշտակվի, больше надежды не будет. այլևս հույս չի լինելու։ Поэтому мы должны так жить, Դրա համար պետք է մենք այնպես ապրենք։ что когда вострубит труба, Եվ որ կհնչի փողը, чтобы мы вознеслись. եւ մենք հապշտակվենք։ Писание говорит, что не все вознесутся. Սուրբ Գիրքն ասում է, որ ոչ բոլորը կապշտակվեն։ Не все, кто верят во Христа, вознесутся. Ոչ բոլորը, որ հավատում են Հիսուս Քրիստոսին, կապշտակվեն։ Потому что мы должны еще исполнять Его Слово. Մենք դայև պետք է կատարենք նրա խոսքը։ Господь говорит, что вы мне говорите, Господи, Господи, Տերն ասում է, քանի դեռ կան, որ կասեք Տեր, Տեր, а моих слов не բայց исполняете. իմ խոսքերը չեք կատարում։ И наша задача быть исполнителями Божьего Слова. Մեր գործն է, որ լինենք խոսքը կատարողներ։ Поэтому мы сюда приходим на Դրա համար собрание. մենք գալիս ենք այստեղ И мы сегодня здесь учимся, եւ այսօր այստեղ մենք սովորում ենք, чтобы мы могли исполнять Его Слово. որովհետեւ մենք կարող ենք նրա խոսքը կատարել։ Сегодня здесь мы освящаемся Մենք այստեղ սրբվում ենք, հա, силой նվիրում Божьего ենք, Духа, Սուրբ Հոգու զորությամբ, чтобы мы могли быть исполнителями Его Слова. որովհետեւ մենք կարող ենք լինել խոսքը կրողներ։ Я хочу сегодня проповедовать Այսօր ուզում եմ խոսքը քարոզել из Марка 14 глава. Մարկոսի 14-րդ գլխից։ Это очень интересное место в Евангелии. Հետաքրքիր տեղ է սա։ И здесь говорится, Ո՞րակում ցիխ է։ 14 глава, но я сейчас всю главу как бы в общем объясняю. Դե ուրեմն գրեցիք 14-րդ գլուխ Մարկոս։ И здесь говорится, что должна была начаться Пасха. Ուրեմն երբ որ զատիկը պետք է լիներ, այդ մասին է գրած։ Это когда закололи пасхального ангца. Այո, երբ որ ուրեմն զատիկի գառին պետք է արդեն մորթեին։ Праздник Пасхи был установлен в Египте. Ուրեմն այդ տոնական գառը պետք է լիներ где? В Египте. Եգիպտոսում։ Когда это была 10-я казнь. Դա 10-րդ ուրեմն պատուհասն էր, շնորհակալ։ И там приносился в жертву пасхальный агнец. Ուրեմն այնտեղ բերվում էր զոհ զատիկի գառը։ И его кровь, она отделила Божий народ от египетского Եվ народа. այդ գառան արյունը առանձնացնում էր Աստծո ժողովրդին Եգիպտոսի ժողովրդից։ И все, что было покрыто это кровью этого ангца. Եվ այն ինչով որ այդ արյունը ծածկում էր այն բոլորը ինչ որ Это было под Божьей защитой. գտնվում էր Աստծո պաշտպանության տակ։ Все остальное попало в Божий суд. Մնացածը գտնվեցին Աստծո դատաստանի ներքո։ И это пророческий был праздник. Եվ դա մարգարեական տոն էր, Потому что должен был прийти настоящий агнец. որովհետև պետք է գար իրական գառը, իսկական գառը։ И каждый год еврейский народ совершал этот Եվ праздник. ամեն տարի հрьян ազգը այդ տոնը նշում էր։ И вот пришел настоящий агнец. Եվ եկավ իրական ուրեմն գառը։ И когда Христос крестился от Иоанна Крестителя, Եվ երբ որ Հիսուսը մկրտվեց Հովանես Մկրտչի մկրտությունով, Иоанн Креститель сказал: вот агнец Հովանես Божий, Մկրտիչը ասաց. «Ահա Աստծո գառը»։ вот исполнение этой Пасхи. Ահա թե ինչ է որ մարգարեությունը կատարում է, ուրեմն զատիկի մարգարեությունը։ И вот эта Пасха началась. Զատիկը սկսվել է։ И Писание говорит, Եվ Սուրբ Գիրքն ասում է, Господь Иисус со своими учениками, Он пошел в сторону Иерусалима.
Он пошел в сторону Ну Иерусалима. хорошо, ինքը գնում էր ուրեմն Երուսաղեմի ուղղությամբ И мы видим здесь, что Иуда в своем сердце решил предать Христа. եւ մենք տեսնում ենք, որ Հուդան պետքա իր սրտում արդեն որոշում էր կայացրել, որ Քրիստոսին դավաճանի։ И мы здесь видим, что Եվ այստեղ մենք տեսնում ենք, Господь посылает своих учеников, Հիսուսը ուղարկում է իր чтобы աշակերտներին, они приготовили որ это место, պատրաստեն где այն տեղը, совершилась որտեղ бы эта պետքա Пасха. այդ զատիկը ուտեն։ По постановлению Համաձայն այդ կանոնադրության все апостолы բոլոր առաքյալները должны были быть в своих семьях. պետք է լինեին իրանց ընտանիքների հետ։ Այդպես էր И կարգը։ на эту Пасху их не было Բայց այդ զատիկին իրանք չկային, в их домах. իրանց ընտանիքներում չէին։ Но Христос собрал своих учеников Բայց вместе. Հիսուսը իր աշակերտներին հավաքեց մեկտեղ, И Пасху можно было совершать только с семьей. զատիկը պետք է միայն ընտանիքով կատարեին։ Нельзя пасхального акция было кушать, если это не семья. Զատիկի գառը չի կարելի ուտել, եթե դա ընտանիք չի։ И когда мы читаем об этом в Евангелии, Եվ նոր կտակում, երբ որ այդ մասին կարդում ենք, то мы видим, как будто бы Христос нарушает Пасху. մենք այնպեսին տպավորություն ենք զգում, որ կարծես Հիսուսը խախտում է այդ զատիկի կարգը։ Он лишает глав семей, Ինքը ուրեմն զրկում է ուրեմն ընտանիքի գլուխներին, чтобы они были дома որպեսզի նրանք տանը չլինեն։ со своими детьми и женами. Նրանք պետք է լինեին իրանց ընտանիքում, իրանց երեխաների հետ։ Они совершают Пасху без них. Բայց այս անգամ իրանք առանց իրա են նշում, առանց այդ ընտանիք են նշում։ Но на самом деле он не нарушил Пасху, Բայց իրականության մեջ ինքը չի խախտել այդ потому կարգը, что они стали семьей. որտեղ իրանք հենց ընտանիք էին դարձել։ Иисус и 12 апостолов стали Հիսուսը եւ семьей. 12 առաքյալները դա մի ընտանիք էր։ И сегодня мы семья. Եվ այսօր մենք էլ մի ընտանիք ենք։ Мы на самом деле семья. Մենք իրականության մեջ ընտանիք ենք։ У нас есть по плоти семьи. Մենք ունենք մարմնի կողմանը ընտանիքներ, Это временно. դա ժամանակավոր է։ Мы временно являемся мужьями и женами. Մենք ժամանակավոր ենք հանդիսանում կին եւ ամուսին։ На небесах так не будет. Երկնքում այդպես չի լինելու։ Ты, когда придешь домой, Երբ որ можешь գաս сказать, տուն, что я временно твой муж. չասես որ ես ժամանակավոր եմ ամուսինը կամ կինը։ Вы можете сказать, я временно твоя жена. Լավ, կարող եք ասել, ես ժամանակավոր քո կինն եմ, Потому что на небе так не որտեվ будет. երկնքում այդպես չի լինելու։ Я иногда смеюсь и шучу, говорю своей жене, ты временная жена моя. Ես մեկ-մեկ իմ կնոջ այդպես եմ ասում, դու ժամանակավոր իմ կինն ես։ Но и мы видим, что они стали семьей. Եվ մենք տեսնում ենք, որ իրանք ընտանիք են դարձել։ И именно во время этой Пасхи Հենց այդ ժամանակ, զատիկի ժամանակ, Иуда совершает предательство. Հուդան որոշեց դավաճանի։ Он выходит из Пасхи, Եվ ինքը դուրս եկավ из паствы, из Пасхи, когда эта Пасха այդ совершалась, զատիկի արարողությունից դուրս եկավ, когда они вместе вечеряли. երբ որ ընթրիք էին անում И երեկոյան, он выходит, чтобы предать Христа. եւ ինքը դուրս եկավ գնաց որպեսի դավաճանի Это Հիսուսին։ был исход Иуды. Այդ Հուդայի ելքն էր, Это было его отступничество. նրա ուրեմն նահանջն էր, И он стал на территорию тьмы. եւ ինքը գնաց խավարի տերիտորիայի մեջ։ Он вышел из света. Ինքը լույսից դուրս եկավ, Он за 30 серебряников продал 30 արծաթով մատնեց, свое первенство. իր առաջնեկությունը տվեց։ Его именем должно быть названы ворота на небе. Նրա անունով երկնքում դուռ կար։ На небе 12 ворот. 12 դռները կային И երկնքում։ каждое ворота там имя одного из апостолов. Ուրեմն առաքյալների անուններով էր այդ դռները։ Он продал это Եվ նրանով պետք է լիներ եւ ինքը դավաճանեց, за 30 մատնեց, серебряников. 30 արծաթով փոխեց։ И сегодня это пример для нас. Եվ սա օրինակ է մեզ համար։ Дьявол очень хитрый. Սատանան շատ խիտրի է։ Он смог обмануть Иуду. Նա կարողացավ խაფել Հուդային։ Он смог в Эдемском саду обмануть Адаму и Еву. Այո, Եդեմական սադում Եվային խაფեց։ И он сегодня хочет обмануть Եվ тебя. այսօր այստեղ քեզ ազում խაფի։ Если мы не будем опираться на Слово, Եթե մենք չհիմնվենք խոսքի վրա,
мы обречены на обман. Մենք մատնված ենք խափնվելու։ Мы должны опираться на Божье Слово. Մենք պետք է հիմնվենք Աստծո խոսքի վրա։ И после того, когда Иуда ушел, чтобы Եվ այն предать բանից հետո, Христа, երբ որ Հուդան գնաց, որ մատնի Քրիստոսին, после вечери, ուրեմն ընթրիքից հետո Христос идет в Гефсиманский сад. Հիսուսը գնում է Գեթսեմանական իր այգին И там начинается происходить что-то, нечто. եւ այնտեղ ինչ որ բան է կատարվում։ И написано 33 стих, 14 глава 33 Марка. խոսքը 33 стих, 14 глава Марка. 14-րդ գլխի 33։ Взял с собою Петра, Якова и Иоанна и начал ужасаться и тосковать. Այո, Պետրոսին, Հակոբոսին, Հովհաննեսին իր հետ առավ եւ սկսեց զարհուրել եւ տխրել։ То есть Господь Иисус взял Петра, Якова и Иоанна. Այսինքն 3 հոգու վերցրեց Պետրոսին, Հակոբոսին եւ Հովհաննեսին И вместе с ними отошел в сторону. եւ гնաց առանձնացավ։ И здесь написано, начал ужасаться и Եվ тосковать. Սկսեց զարհուրել եւ տխրել։ В таком состоянии его никогда никто не Այդ видел. վիճակում ոչ ոք իրեն երբեք չէր տեսել։ И дальше 34 стих. Շարունակությունը 34 խոսքը։ И сказал Եվ им, ասեց նրանց. душа моя Իմ անձը Սկրբիտ մահի չափ տրտմած է։ смертельно. Прибудьте здесь и Այստեղ бодрствуйте. մնացեք եւ արթուն կացեք։ Еще раз, душа моя Նորից ասած իմ անձը, իմ հոգին скорбит смертельно. մահի չափ տրտմած է։ Вы когда-нибудь видели человека, который смертельно Տեսել եք скорбит, այդպիսի մի մարդու, որ մահվան աշան տխրած է, который уже ничего не хочет, որ ոչ մի բան էլ չի ուզում, которому очень сильно больно внутри? որ ներսը շատ ցավոտ է։ Это бывает обычно на похоронах. Սովորաբար դա լինում է թաղումների ժամանակ։ Это бывает, когда какое-то горе Այդ совершается. երբ որ մի տրտմություն է կամ սուք Когда է լինում մի люди ընտանիքում, начинают рвать свои волосы. երբ որ մարդիկ սկսում են իրանց մազերը պոկել, Когда люди от боли начинают царапать самих ցավից, себя, երբ որ իրանք իրանց ճանգրտում են, рвать свои одежды. իրանց շորերն են պատռում։ Это очень такое страшное состояние. Դա շատ սարսափելի վիճակ է։ И здесь, в Гефсиманском саду, Եվ այս գեցեմական այգում Иисус Христос пришел в это состояние. Հիսուս Քրիստոս այդ վիճակի մեջ էր։ И Он сильно нуждался Եվ ինքը շատ խիստ կարիքի մեջ в էր, том, чтобы его вот эти 3 ученика, որ այդ 3 աշակերտները они его поддержали. իրան այո օգնեին։ И они сказали, бодрствуйте здесь. Եվ անի сказали, Он сказал, Եվ бодрствуйте ինքը ասաց, здесь. այստեղ արթուն мնացեք այստեղ։ И написано, он, отойдя немного, пал на Եվ землю, գրված է մի քիչ հեռու գնաց եւ молился, ընկավ գետնին եւ աղոթ чтобы, կարեց։ если возможно, миновал его Եվ часть сей. եթե հնարավոր է այո այս պահը իրանց հեռացրա։ И написано, 37 стих, возвращается и находит их спящими. Եվ 37 խոսքում ասում է, երբ որ վերադարձավ, նրանց քնած գտավ։ Это очень интересная история. Շատ հետաքրքիր տեղ ասա։ То есть он совсем немного молился. Ինքը շատ քիչ, շատ կարճ աղոթ կարեց։ Он их оставил совсем на короткое Մի время. կարճ ժամանակ ընդամենը թողեց Может իրանց։ быть, 5 минут прошло. Ընդամենը միգուցե 5 րոպե էր անցել։ И все 3 ученика, Եվ այդ 3 աշակերտները, не один ученик, ոչ մեկ, все 3 ученика, բոլոր 3-ը, они вместе заснули. բոլորը միասին քնեցին։ И это был непростой сон, Եվ դա սովորական երազ չէր։ потому что это был демонический сон. Դա սատանայական երազ էր։ Сатана может сделать так, что ты уснешь. Սատանան այնպես կարող է անել, որ դու քնես։ Его сверхъестественная сила способна. Եվ նրա ուժը գերբնական ի վիճակի է։ Часто верующие, когда хотят спать, они начинают Библию читать перед сном. Շատ հավատացյալներ կան, որ երբ որ քունը չի տանում, ուզում են քնեն, И գիրք են կարդում։ моментально засыпают. Եվ հենց գիրք են կարդում, միանգամից քնում են։ Что-то происходит, иногда даже в церкви кто-то засыпает. Ոմանք նաև եկեղեցում են այսպես քնում։ Хотя, может быть, он уже выспался. Միգուցե դաժե ինքը տանը լավ քունն առած է եկել, բայց ստեղ նորից է քնում։ И мы видим, что его 3 ученика не поддержали своего Եվ տեսնում учителя. ենք, որ այստեղ 3 աշակերտները իրանք ուրեմն սատար չէին Հիսուսին։ Он учил их 3,5 года. Եվ ինքը 3 տարուկես սովորացրեց։ И мы видим здесь, они не сдали экзамен. Եվ այս փորձյան մեջ տեսնում ենք, որ ինքը իրանց քննությունը Когда չտվեց։ Христос нуждался, Երբ որ Քրիստոսը կարիքի ուներ, они не смогли նրանք չկարողացան его поддержать. նրան սատար կանգնել։ И что я хочу сказать? Ինչ եմ ուզում ասել։
Мы состоим из нашего физического тела, Մենք մարմնից ենք բաղկացած նաև։ нашей души и нашего духа. Մենք հոգի, շունչ եւ марմին ենք։ И наше физическое тело, Եվ մեր ֆիզիկական մարմինը оно независимо от Бога. ինքը անկախ է Աստծուց, Оно прекрасно может жить без молитвы, ինքը շատ հանգիստ կարող է ապրել առանց աղոթքի։ без Слова Божьего. Հանգիստ առանց Աստծո խոսքի մեր Мы մարմինը видим, կարող է как ապրել։ язычники сегодня живут. Մենք տեսնում ենք հեթանոսները, անհավատները ինչպես են ապրում։ Они грешат, Նրանք մեղք են գործում, они не ищут Бога. նրանք Աստծուն չեն փնտրում И у них как бы все хорошо. եւ իրանց մոտ ամեն բան նորմալ է։ Наша душа, Մեր հոգին она тоже независима от Бога. նույնպես մեր անձը ավելի շուտ, Ի նույնպես լույսի- անկախ է Աստծուց։ Люди радуются, Մարդիկ ուրախանում են, они делают праздники без Бога, առանց Աստծո տոներ են կատարում, ուրախություն են կատարում։ веселятся. Պարումը վերջը։ Но наш дух, Բայց մեր հոգին он очень сильно зависит от Бога. շատ ուժեղ կախված է Աստծուց։ Он нуждается в Боге. Ինքը կարիք ունի Աստծո։ И давайте мы сейчас прочитаем Եկեք следующий միասին стих, կարդանք հաջորդ խոսքը։ 38 стих. 38 խոսքը։ Бодрствуйте и молитесь, Արթուն կացեք աղոթք արեք, որ чтобы փորձության не մեջ впасть в չմտնեք։ искушение. Дух бодр, плоть же немощна. Հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Это очень важные слова. Շատ կարևոր խոսք է սա։ Иисус будет своих учеников и говорит эти слова. Հիսուսը արտնացրեց իր աշակերտներին եւ այս խոսքերը ասեց։ Сегодня Он будет нас. Այսօր նա մեզ արտնացնում է И Он նույնպես։ говорит нам эти же слова, Այս խոսքերը նույնպես մեզ ասում։ чтобы мы Որ- постоянно Մենք անընդմեջ бодрствовали и молились. արթուն մնանք եւ աղոթք անենք։ Потому что если мы не будем молиться и Որովհետեւ եթե մենք бодрствовать, արթուն չմնանք եւ չաղոթենք, мы впадем в մենք искушение. փորձության մեջ կընկնենք։ Слово искушение, Փորձություն բառը оно применяется и к дьяволу, и к Богу. վերաբերվում է եւ Աստծո եւ սատանային։ Когда Бог нас искушает, Երբ որ Աստված է մեզ փորձում, Он нас испытывает, նա մեզ փորձարկում է, чтобы мы стали որ մենք сильнее. ավելի ուժեղ դառնանք դրանով։ Когда дьявол нас Բայց երբ որ искушает, սատանան է փորձանքի մեջ գցում, он нас развращает. նա մեզ ավիրում է, То есть здесь написано, աղավաղում է։ Ստեղ գրված է, чтобы мы постоянно որ бодрствовали и մենք молились, անընդմեջ արթուն մնանք եւ աղոթք անենք, чтобы мы не впали в развращение. չընկնենք տարբեր փորձությունների մեջ։ Потому что есть способность развратиться. Որտեվ այտենց մի վիճակ կա, որ կարող ես ավիրվել, աղավաղվել։ Любой праведник может развратиться, Ցանկացած արդար կարող է ապականվել։ если мы не будем бодрствовать и молиться. Եթե մենք արթուն չմնանք եւ չաղոթենք, И дальше он говорит, дух бодр, плоть немощна. շարունակության մեջ ասում է հոգին հոժարա մարմինը տկար։ По-другому сила, Մի այլ կերպ ասած, чтобы нам жить праведно и свято. որ մենք ապրենք սուրբ եւ արդար, Сила, которая противостоит разврату. դա մի ուժ է, որը հակառակ է գնում ամեն ապականությանը։ Она Богом помещена в наш дух. Աստծուց է դա դրված մեր հոգու մեջ։ И наша духовная Մեր составляющая, հոգևոր մասն է կազմում։ она может противостоять только разврату. Այն կարող է ցանկացած ռազրատի հակառակ կանգնել։ Наша плоть, Մեր մարմինը она не может противостоять разврату. չի կարող պղծությանը դեմ գնալ։ Она немощна, она слаба. Ինքը տկար է, ինքը թույլ է, չի կարող։ И дальше на 39 стих, опять этот Я дьявол рассудно молился, и хостка. сказав то же слово. Եվ դարձյալ աղոթ կարավ նույն խոսքը ասելով։ Возвратившись опять нашел их спящими, ибо глаза у них отяжелели, и они не знали, что ему ответить. Եվ իդ դարավ նրանց դարձյալ քնած գտավ, որովհետև նրանց աչքերը ծանրացել էին եւ չգիտեին թե ինչ են Он опять их պատասխանել։ оставляет, уходит и молится, возвращается, и они опять Եվ уснули. ինքը նորից թողեց աշակերտներին գնաց առանձին աղոթ կարեց, հետ եկավ տեսավ նորից քնած են։ И он опять их будет. Եվ նորից արթնացրեց։ И опять их побуждает молиться и бодрствовать. Եվ նորից իրանց քաջալերեց, որ արթուն կացեք եւ աղոթ И քարեք։ опять уходит молиться. Եվ нորից գնաց աղոթքի։ И опять Նորից возвращается. վերադարձավ։ И третий раз они Եվ երրորդ опять անգամ спят. նորից քնած են ու քնած են։ И у меня здесь есть вопрос. Ինձ հարց ունեմ այստեղ ուղղված ձեզ։ Зачем Иисус их с собой взял? Ինչու Հիսուս այդ երեքին իր հետ էր վերցրել։ Оставил бы их. Թողեր էլ իրանց այնտեղ։ Потому что он Որովհետև тратил время, чтобы молиться, и тратил время, чтобы их будить.
ժամանակ ինքը կորցրեց, որ ինքը աղոթի եւ նա ժամանակ կորցրեց, որ նորից նրանց արթնացնի։ Могли ли они не уснуть? Նրանք կարող էին չքնել։ Я думаю, могли. Կարծում եմ, որ այո, կարող էին չքնել։ Я думаю, что они просто не были подготовлены. Ես կարծում եմ, որ նրանք ուղղակի պատրաստ չէին։ Я хочу сказать, что внезапно приходят какие-то атаки сатаны на нас. Ես ուզում եմ ձեզ ասել, որ շատ անսպասելի է սատանայի հարձակումը լինում մեզ վրա։ Еще одно место Писания. Եվս մեկ տեղ ուզում եմ 1 կարդալ։ Петра, 5 глава, 8 стих. Առաջի Պետրոս 1 Պետրա 5 глава, 8 стих. 5:8 Արթուն եղեք հսկում արեք, որովհետև ձեր ոսողը թշնամին սատանան գոռոզառույցի պես ման է գալիս եւ որոնում է թե որին կուլ տա։ Трезвитесь и бодрствуйте, потому что противник ваш, дьявол, ходит, как рыкающий лев, ища кого поглотить. Ища кого поглотить. И здесь говорится то же самое. Այստեղ նորից կրկնում է։ И здесь говорится о том, что дьявол наш противник. Այստեղ գրված է, որ սատանան մեր թշնամին է, մեր հակառակորդն է։ И дьявол сегодня противник того, чтобы ты духовно жил. Եվ սատանան այսօր հակառակա, որպեսզի դու չկարողանաս հոգևոր կյանք ունենալ։ Дьявол, ему все равно, что у тебя есть там хорошая одежда или Սատանային ընդհանրապես չի հետաքրքրում, թե ինչպիսի շորեր Или ունես, դոմ։ ինչ տուն ունես, ինչ ավտո ունես։ или еще что-то. Для него то, чему он противится твоему духовному Նա росту. ընդամենը հետաքրքրված է նրան, որ քո հոգևոր աճը կանգնացնի եւ հակառակում է քո հոգևոր աճին, ընթացքին։ Он противник тому, чтобы ты ходил на служение. Ինքը դեմ է, որ դու գաս եկեղեցի։ Он противник тому, чтобы ты исполнял Слово Божие. Ինքը դեմ է, որպեսզի դու Աստծո խոսքը կատարես։ Он противник тому, чтобы ты молился. Ինքը դեմ է, որպեսզի դու աղոթես։ Он противник тому, чтобы ты читал Писание. Ինքը դեմ է կանգնում, որպեսզի դու Սուրբ Գիրքը Чтобы ты служил կարդաս, Богу. որ դու ծառայես Աստծուն։ Он противник этому. Ինքը այդ ամեն ինչին դեմ է։ И он делает все, что он может делать. Եվ այս ամեն ինչին ինքը դեմ է։ Он начинает противиться. Եվ ինքը սկսում է հակառակվել։ Знаете, я в себе что обнаружил? Գիտեք իմ մեջ ինչ եմ հայտնաբերել։ Когда меня приглашают на какие-то конференции, еще Երբ ինձ ինչ куда-то, որ հոգևոր համագումար են հրավիրում կամ ինչ որտեղ, у меня внутри какое-то противление начинает իմ մեջ приходить. հակառակություն է սկսվում։ Но я все равно еду туда. Բայց ես միևնույն է գնում եմ И այդտեղ։ там меня ждут большие-большие Եվ благословения. այնտեղ ինձ շատ մեծ օրհնություններ են սպասում։ Я уже привык к этому. Ես արդեն սովորել եմ դրան։ Если я что-то не хочу делать, Եթե ես մի բան չեմ ուզում անեմ, значит, на это Бог меня ուրեմն призывает. Աստված տեղ ինձ կանչում է։ Мы должны уметь преодолевать Մենք պետք է սովորենք հաղթահարել те препятствия, которые дьявол нам այն строит. արգելքները, որ սատանան մեր դեմը դնում է։ И здесь говорится, что дьявол противник, и он ходит, как рыкающий Եվ лев. ստեղ գրված է, որ սատանան հակառակորդ է եւ ինքը քայլում է ինչպես ռիչշի մռնչացող առյուծ։ В то время в Израиле на улице ходили львы. Այդ ժամանակ Իսրայելում դրսում հաճախ կարել էր հանդիպել այդ առյուծների։ Никто из нас, вот в природе мы не видели дикого льва. Մեզանից ոչ ոք սովորական անտառներ չենք տեսել, ուրեմն Но в то время это Арыц. было обычное. այդ ժամանակ շատ սովորական բան էր առյուծ Человек տեսնելը։ куда-то идет просто на поле. Մարդը դաշտով գնում էր, Ты идешь на работу, աշխատանքի ես и գնում, по дороге тебе может եւ встретиться ճանապարհին առյուծը կարող ես հանդիպել։ лев. И это была большая опасность. Եվ դա շատ մեծ վտանգ էր։ И здесь говорится рыкающий лев. Ստեղ գրված է մռնչացող առյուծ։ Потому что были львы, людоеды, Ուրեմն մարդակեր առյուծներ կային այդ которые ժամանակ, охотились на людей. որոնք մարդկանց ուրեմն որսով են զբաղված, մարդավորսությամբ։ Для льва человек – это легкая добыча. Ուրեմն մարդը շատ հեշտ ուտելու կերակուր է առյուծի համար։ И лев убивает человека за несколько секунд. Եվ այո, մի քանի վայրկյանում առյուծը կարող է սպանել մարդը։ Лев, он легко может догнать любого человека. Ցանկացած մարդու ինքը շատ հանգիստ կարող է հասնել, անցնել։ Он не в 2 раза, он намного Ոչ թե быстрее 2-3 бежит. անգամ, այլ մի քանի անգամ արագ է վազում, քան թե մարդը։
И в Израиле львы это была большая опасность. Եվ Իսրայելում դա շատ մեծ վտանգ էր այդ ժամանակ առյուծը։ И здесь говорится, что это не простой был лев, а который охотится на людей. Եվ այստեղ գրված է, որ այդ հասարակ առյուծ չէր, որ մարդկանց որսով То էր есть Слово զբաղված։ Божье говорит, что на тебя дьявол охотится. Սուրբ գրքում ասում է, որ առյուծը ուրեմն որ մարդավորությամբ քեզանով И ազբաղված։ здесь написано, он ищет, чтобы тебя Ինքը поглотить. քեզ փնտրում է, որ քեզ գուլ տա։ Это лев-людоед. Դա ուրեմն մարդակեր Он առյուծը։ ищет именно людей. Հենց մարդկանց է փնտրում։ И что мы можем? Дальше написано, 9 стих. Շարունակության մեջ Противостойте ему твердою верой. հակառակ կացեք հավատքով հաստատված։ Противостать твердою верою, это противостать нашим духам. Ուրեմն հավատքով հաստատված հակառակ կենալը դա հակառակ կանգնել հոգով։ Мы противостоя нашей душой или плотью, Մեր мы անձով проиграем. կամ մարմնով չենք կարող, որովհետև կպարտվենք։ Мы будем поглощены этим львом. Մեվ այդ սատանան մեզ ուղակի կպատառի։ Мы можем противостоять Մենք только կարող духом. ենք հոգով միայն հակառակ կանգնել։ Но наш дух для этого должен быть сильным. Բայց դրա համար մեր հոգին պետք է ուժեղ լինի։ Я говорил, что наш дух сильно зависит от Бога. Մենք ասացինք, որ մեր հոգին շատ ուժեղ կախված է, ուրեմն կարճած է Աստծուց։ Если ты делаешь какой-либо грех, Եթե դու ինչ-որ մի մեղք ես գործում, твой дух начинает умирать. քո հոգին սկսում է մեռնել։ Любой грех убивает твой дух. Ցանկացած մեղք սպանում է քո հոգուն։ Он не убивает твою плоть. Քո մարմինը չի Он սպանում։ не убивает твою душу. Քո շունչը կամ անձը չի սպանում։ Он опустошает твой дух. Քո դատարկում է քո հոգին։ И ты можешь вспомнить, Եվ դու կարող ես հիշել, когда ты гневаешься, երբ որ դու բարկանում ես, раздражаешься, բարկանում ես, когда ты смотришь какие-то нехорошие вещи, երբ որ ինչ-որ սխալ բաներ ես նայում։ у тебя моментально в духе глубоко происходит Վարկյանական опустошение. քո հոգու աշխարհում դու դատարկություն ես զգում։ Ты уже не способен противостоять Դու дьяволу. այլևս ընդունակ չես, վիճակի չես հակառակ Как գնալ Самсону սատանային։ отрезали волосы. Ինչպես որ Սամսոնի մազերը Мы կտրեցին։ теряем Божью силу. Մենք այդպես կորցնում ենք Все, что Աստծո у нас զորությունը։ остается, это плоть и душа. Մենք այն ամենը ինչ որ բաղկացած ենք դա մարմին ու շունչ, Но это бесполезно. բայց դա անօգուտ է։ Поэтому Դրա համար Иисус говорил своим ученикам Հիսուսը сегодня իր нам, աշակերտներին եւ այսօր մեզ ասում է. мы должны постоянно заниматься тем, чтобы наш дух был в нормальном состоянии. Մենք պետք է անմեջ զբաղված լինենք, որ մեր հոգին լինի բարեվիճակ կարգում։ Если ты каждый день не читаешь Слово Եթե ամեն Божье, օր դու չես կարդում Աստծո խոսքը, я скажу, твой дух слабый. ես քեզ ասեմ, քո հոգին թույլ է։ Если каждый день ты не молишься, Եթե ամեն օր դու չես աղոթում, твой дух слабый. քո հոգին թույլ է։ Если ты пропускаешь служение Եթե դու պաշտամունքները բաց ես թողում, или приходишь на служение и спишь, եւ կամ գալիս ես եկեղեցի եւ քնած ես, твой дух слабый. քո հոգին թույլ է։ В Гефсиманском саду, Գեցեմական այգում, когда пришло демоническое давление, երբ որ սատանայական այդ դավլենին եկավ ճնշումը, ученики Христа не смогли Հիսուսի противостоять. աշակերտները չկարողացին հակառակվել։ Они просто уснули. Ուղղակի նրանք քնեցին։ Они были выбиты из духовной войны. Եվ այդ պատերազմից իրանք դուրս էին շպրտված, Потому что в тот момент որովհետև այդ ժամանակ они не были подготовлены. նրանք պատրաստ չէին, պատրաստված չէին։ Писание говорит, что Սուրբ Գիրքն ասում է, Писание говорит, что злой день, он внезапно приходит. ասում է, որ այդ չար օրը անսպասելի է գալիս այդ չար Нападение բանը։ սатаны бывает внезапно. Սատանայի հարձակումը շատ անսպասելի է լինում։ Տактика дьявола, он подкрадывается. Սատանայի տակտիկան դա գողանալու Он հատկություն է։ выжидает. Վժդայետ։ Սպասում է, հա։ Он ищет момента, Ինքը պահն է սպասում, պահին է когда սպասում։ его жертва не ждет. Երբ որ նրա զոհը ուրեմն չի սպասում, հա։ И Անսպասելի։ всякий раз, когда я наблюдал, как охотятся львы, Ես երբ որ հետևել եմ թե ինչպես են առյուծները որսանում, их жертва в этот момент ничего не чувствует. նրանց զոհը ոչինչ այդ զոհերը ոչինչ դեռ չեն զգում։ Они не чувствуют опасности. Ոչ մի վտանգ չեն զգում, ոչինչ չեն զգում։ И внезапно Անսպասելի, происходит атака. հարձակումը անսպասելի է լինում։ И мы сегодня должны быть Եվ готовы. մենք պետք է պատրաստ լինենք դրան։ Мы не знаем, что нас ждет завтрашний Մենք день. վաղվա օրվա մասին ոչինչ չգիտենք։ Мы не знаем, что враг нам приготовил. Մենք չգիտենք սատանան ինչ է պատրաստել վաղը մեզ համար, ապագայում, Но мы всегда должны быть բայց մենք готовы, պետք է ամեն ժամանակ պատրաստ чтобы լինենք, противостоять. որ կարողանանք հակառակ գնալ։ Поэтому нам нужно вести Դրա образ համար жизни. պետք է մենք հոգևոր կյանք ուրեմն ապրենք։
чтобы мы бодрствовали որ մենք անընդմեջ արթուն մնանք каждый день. ամեն օր Каждый день. ամեն օր Если ты утром не помолился եթե дու առավոտը չես и աղոթել начал свой день, եւ սկսել ես օրդ այդպես ты свой дух просто, твой дух становится слабым. քո հոգին ուղակի թույլ է И обычно к вечеру ты եւ согрешишь. սովորաբար միջև իրիկուն դու հաստատ Ты մեղքի впадешь или в գործես гнев, или в դու раздражение. կամ բարկության կամ սրտմտության մեջ Ты կընկնես перестанешь смотреть на Христа. դու կդադարես Քրիստոսին նայելուց И когда дух слабый, եւ երբ որ փարքի հոգին мы начинаем поступать как душевные люди. еще раз Когда наш дух становится слабый слабый, славный ես լսեցի երբ որ այո մեր հոգին թույլ է գտնվում мы поступаем как душевные люди. մենք մարմնավոր շնչավոր մարդ ենք որպես Мы уже գործում не действуем, արդեն մենք չենք գործում мы реагируем. մենք ուրեմն ռեագիրում էլի ինչ անում հայերեն արձագանքում ենք Аминь. այո Также сейчас мы давайте поговорим о вечере Господнем. մի փոքր ուրեմն խոսենք И сейчас мы готовимся, чтобы принять вечерю. հաղորդության մասին եւ ուզում եմ ձեզ պատրաստել հաղորդության որովհետեւ այսօր հաղորդություն 1 Коринфянам 11 Առաջին глава. Կորինթացիս 11-րդ գլխում И в 1 Коринфянам 11 главе 23 стих. 23 խոսքը Здесь апостол Павел говорит следующие слова. առաքյալ այսպեսի խոսքեր է ասում «Ибо я от самого Господа принял որովհետեւ ես Տերից ընդունեցի այն то, что и вам որ передал. ձեզ էլ ավանդեցի Господь որ Տեր Иисус Հիսուսը в эту այն ночь, գիշեր которую որ մատնվում էր предан, который был предан, взял хлеб». հացը առավ Итак, первое, если мы говорим о вечере Господне, ուրեմն երբ որ մենք խոսում ենք հաղորդության մասին то мы должны понимать, это была ночь предательства. դա պետք է հասկանանք որ դա մատնվելու гիշեր էր Написано, в эту ночь երեկո он был предан. այդ երեկո ինքը ուրեմն մատնվեց Он был предан в избранном им учеником. Еще раз скажи. Он был предан именно тем, кого он Ինքը избрал. մատնվեց ուրեմն նրանց կողմից որ ընտրել էր ինքը այո Кому он простил грехи. մեղքերը ներել էր То есть он, написано, был сопричастен այսինքն ուրեմն մասնակից էին к 12 апостолам. այդ մատնողը մասնակից էր 12 И в эту առաքյալների ночь он был предан. եւ այդ գիշեր Քրիստոսը մատնվեց И написано, 24 стих, возблагодарив, преломил. Գոնալուց հետո կտրեց եւ Он ասաց взял хлеб, առեք возблагодарив, երեք преломил и сказал, вот примите, это Марко едите, торгумет. сие тело мое, за вас сломимое, հիշատակի համար сие творите в мое воспоминание. Из этого предательства այդ մատնվելուց հետո его взяли на распятие. տարան նրան խաչելու Из этого предательства այդ մատնվելու պատճառով его взяли на крест. նրան խաչեցին И когда мы будем сегодня ломать хлеб, եւ այսօր երբ որ մենք պետք է հացը կոտրենք мы должны понимать, это результат предательства. դա ուրեմն մատնելու հետևանքն է И из его ломивого тела եւ նրա կոտրված մարմնի հետևանքով вытекла кровь. արյուն սկսեց И 25 стих. 25-րդ խոսքը Также и чашу после вечери, сказав, сия чаша есть новый завет в моей крови. Сии творите, когда будете пить в мое воспоминание. այնպես էլ ընտրիկ ուտելուց հետո բաժակ առավ եւ ասաց այս բաժակը նորոգ է իմ արյունով այս արեք քանի անգամ որ И խմեք իմ кровь հիշատակի Христа – համար это результат Քրիստոսի արյունը предательства. դա մատնելու հետևանքն է И сегодня, когда мы будем принимать вечерю, երբ որ այսօր մենք երեկոյան կընդունենք ուրեմն հաղորդությունը мы не должны стать предателями. մենք չպետք է ուրեմն մատնիչ դառնանք դավաճան այ ապրես մատնիչ դավաճան նույն բանը Каждый из нас может отступить и стать предателем. ամեն մեկը մեզանից կարող է ուրեմն դավաճան դառնալ Я называю это дух Иуды. ես դա անվանում եմ Հուդայի հոգի Это дух отступничества. դա ուրեմն նահանջելու հոգի է Я хочу сказать, что Иуда, он вел духовный образ жизни ես ուզում եմ вначале. ձեզ ասել որ Հուդան հոգևոր կյանք էր վարում Он был посвященный. ինքը նվիրված էր Он видел все чудеса намного բոլոր больше, чем հրաշները мы. տեսել է ավելի շատ հրաշներ է տեսել քան թե ձեզանից որևէ մեկը Он слышал и видел самого ինքը Христа. անմիջական լսել է Հիսուսին եւ տեսել է Но он отступил բայց ինքը նահանջեց во время вечери. ուրեմն թրիքի ժամանակ И сегодня Господь ожидает,
Այսօր Քրիստոսը սպասում է, что мы не станем иудами. որ մենք Հուդա չդառնանք։ Я думаю, что в каждой церкви есть иуды. Ես կարծում եմ, որ ամեն եկեղեցում էր կան Мы Հուդաններ։ знаем, что Иуда удавился, Մենք գիտենք, որ հետո Հուդան կախվեց, но его дух остался. բայց нրա հոգին мնացել է։ И он сегодня атакует церковь. Այդ նույն հոգին արձակվում է եկեղեցու И վրա։ я думаю, в этой церкви были иуды, которых сегодня здесь нет. Ես կարծում եմ, որ այս եկեղեցում էլ կային Հուդաններ, որ հիմա այստեղ չեն։ Они в прошлом принимали вечери здесь. Անցյալում իրանք այստեղ ընդունել են հաղորդություն, Но как Иуда, они отступили. բայց ինչպես Հուդան նրանք նահանջել И են они ушли во тьму. եւ գնացին խավար։ И сегодня мы будем молиться, чтобы ты не стал этим Иудой в Եվ будущем. այսօր մենք աղոթել ենք, որ ապագայում դու չլինես այդ Հուդայի փոխարեն։ Один раз одна верующая сестра Մի меня անգամ մի спросила, հավատացյալ քուրիկ ինձ հարցրեց. как ты думаешь, Иуда попал на небо? Հուդան ինչ կարծիք ես, երկինք մտավ թե չէ։ И она стала мне говорить, что я верю, что он попал на Եվ небо. ինքը սկսեց համոզել ինձ, որ ես ինքը հավատում եմ, որ Հուդան Потому что բրկվել Бог է, милостивый. որտեղ Աստված ողորմած է։ Я ей сказал, нет, Писание так не говорит. Ես ասացի, որ Սուրբ Գիրքը այդպես չի ասում։ Иуда не попал на небо. Հուդան երկինք չի մտել, Христос говорил, что если он будет предан, лучше тому человеку не родиться. որովհետև Հիսուսը ասաց, այն մարդը, որ կդավաճանի ինձ, ավելի լավ է, որ այդ մարդը ծնված չլիներ։ И сегодня Господь Иисус говорит каждому из нас. Եվ Հիսուս այսօր ամեն մեկիս ասում է, Он говорит каждому из нас, ամեն մեկիս է ասում, лучше тебе не родиться, ավելի լավ է դու չծնվես, чем ты его քան предашь. թե նրան դավաճանես, մատնես։ И мне страшно, когда я смотрю на отступников. Ինձ շատ սարսափել է, երբ որ նայում եմ ուրեմն մատնիչներին, Знаете, когда я вижу отступников, երբ որ մատնիչներին они նայում եմ, всегда мне говорят и показывают, что у них все хорошо. իրանք միշտ այսպես են ասում, ցույց են տալիս ու խոսում են այնպես, որ իրանց մոտ ամեն ինչ շատ լավ է, Но это просто фальшь. բայց այդ բոլորը ֆարշ է, այո, կեղծ է։ И очень много отступников уже умерло. Շատ նրանք որ մատնի նահանջեցին, նրանք շատերը մեռել են հիմա։ Я могу приводить много примеров. Շատ օրինակներ ունեմ այդպիսի։ У нас был один брат, пришел в церковь. Մեզ մի եղբայր ունենք, երբ որ եկավ եկեղեցի, Его жена, она նրա կինը стала как бы легким поведением, то есть занималась վարքը такой թույլ էր, жизнью. այո, եւ թույլ վարքով էր սկսեց ապրել։ Дети были в детдоме. Երեխաները մանկատուն ընկան։ Он кололся. Ինքը սկսեց սրսկվել։ И вот такой человек пришел в церковь. Այդպիսի մարդ եկավ եկեղեցի։ И у него была на шее огромная Եվ киста, նրա վզի վրա մեծ ուռոց կար։ почти как вторая голова. Իր գլխի չափ մի ուռոց կել էստեղ կողքից կար։ Это в основном бывает у женщин, но также иногда бывает у мужчин. Այդպես լինում է կանանց հետ, բայց այդպես նաև եզակի դեպքեր են լինում Он был տղամարդկանց հետ։ весь больной. Եվ ամբողջովին նրա մարմինը հիվանդ էր։ И он отдал свое сердце Иисусу. Եվ այդ մարդը եկավ այդ վիճակով եւ իր կյանքը սիրտը տվեց Հիսուսին։ Сила Божья сошла на Եվ него. Աստծո զորությունը եկավ։ И Бог его исцелил. Եվ Աստված նրան բժշկեց։ Эта шишка стала уходить и ушла. Եվ այդ ամբողջովին գնաց այդ ուռոցքը կորավ։ Он пришел к своей жене. Եվ ինքը վերադարձավ իր կնոջ И она մոտ։ покаялась и пришла в Եվ церковь. նրա կինը նույնպես ապաշխարեց եկավ եկեղեցի։ Они пошли в детдом и забрали Եվ своих նրանք детей. գնացին ուրեմն մանկատուն եւ իրանց երեխաներին հետ վերցրեցին։ Он начал работать. Եվ ինքը սկսեց այդ մարդը И աշխատել։ все было Եվ чудесно. ամեն բան հրաշալի էր։ Но в какой-то момент Բայց ինչ որ ժամանակ дух Иуды, он вошел в Հուդայի него. հոգին եկավ նրա մեջ։ И он стал недовольным пастором. Հովվից շատ դժգոհ մնաց, շատ լավ։ Հա։ Послушайте меня. Ուշադիր լսեցեք։ У таких людей Այդպիսի մարդիկ, очень высокие, завышенные требования к пасторам. այդպիսի մարդիկ միշտ մեծ ակնկալիքներ ունեն իրանց հովից։ Պահանջկոտ են, այո։ Почему пастор каждый день 3 часа не молится, Ինչու համար հովիվ ամեն օր 3 ժամ չի աղոթում։ а только молится 1 час? Միգուցե Աստված, մի ժամ У աղոթում них են։ завышенные требования к пасторам. Իրանք ուրեմն մեծ պահանջ ունեն, հովի մասին մեծ ակնկալիքներ ունեն։ Почему у пастора там машина какая-то есть? Ինչի միշտ բողոքում են, խի հովի ավտոնը տենց։ Пусть он ее пожертвует. Թող ինքը իր ավտոն զոհաբերի։ При этом к себе у них требования очень низкие. Իրանք իրանց հանդեպ քիչ պահանջներ ունեն, հա։ И они ушли из церкви. Եվ նրանք դրա պատճառով գնացին եկեղեցուց։ И когда я их видел, Եվ երբ որ ես իրանց տեսա,
Они говорили, у нас все хорошо. Իրանք ասացին մեր մոտ ամեն բան լավ է։ Мы дома молимся, Մենք տունն ենք աղոթում։ читаем Библию. Մենք տանն ենք И կարդում։ всякий раз, когда я видел, у них вот всегда не так говорили. Եվ ամեն անգամ որ ես իրանց տեսնում եմ, միշտ այդպես էին ասում։ И они недовольны стали церковью. Մենք եւ սկսեցին եկեղեցուց դժգոհել, Ну, բողոքել։ когда мы их видели, они всегда говорили, что у нас все хорошо. Երբ որ մենք իրանց հանդիպում ենք, միշտ իրանք ասում են, մեր մոտ Սիրտ- ամեն ինչ օքեյ է։ Все отступники так говорят. Բոլոր այո նահանջողները բոլոր այդպես են ասում։ Потому что дьявол отец лжи. Որտեվ սատանան ստության հայր է։ Но через короткое время Որոշ ժամանակ անց у него появились какие-то проблемы со здоровьем. ուրեմն այդ տղայի մոտ սկսեց ուրեմն առողջության խնդիրներ Потому что առաջանալ։ исцеление мы теряем, Որովհետև մենք բժշկությունը կորցնում ենք, когда мы выходим от Христа. երբ որ Քրիստոսից հեռանում И он ենք։ попал в больницу и умер. Եվ ինքը ընկավ հիվանդանոց, որից հետո մահացավ։ Его жена вернулась к тому образу жизни, который Նրա был. կինը նորից վերադարձավ այն թեթև կյանքին, որ ինքը ապրում էր И միջով։ дети опять попали в Երեխաները детдом. նորից գնացին մանկատուն։ Стало еще хуже, чем Ավելի было. վատ էր, քան թե սկզբից էր։ Лучше нам не родиться, Ավելի լավ է որ ընդհանրապես ծնված чем չլինենք, мы предадим քան Христа. թե մենք մատնենք Мы Քրիստոսին։ должны понимать, Մենք պետք է հասկանանք, за нами мосты сожжены. մեր հետևից բոլոր մոստերը վառված են։ Если тебе Христос открылся, Եթե Քրիստոսը քեզ հայտնվել է, это очень большая ответственность. դա մեծ պատասխանատվության զգացում է։ Тебя мир и дьявол обратно не примут. Աշխարհը եւ սատանան քեզ նորից հետ չեն ընդունել։ Господь говорит, соль, которая потеряла силу, Աստված ասում է, որ այն աղը, որ իր համը կորցրել она է, негодна ни в Царстве Божьем, ни в этом այլևս мире. պետք չի ոչ աշխարհում, ոչ էլ թակավորության մեջ։ Это говорится за отступников. Դա խոսում է նրանց մասին, ովքեր որ ինչ Դե հավատուրած Эту կարանք соль լիքը բառեր выкидывает գտնենք։ по тому, чтобы люди топтали ее. Այո, այդ աղը գծված է, որ մարդիկ ոտնահարեն, տրորեն։ Այդ աղը դրա համար է համը կորցրած։ Поэтому нам сегодня нужно бодрствовать, Դրա համար մեզ պետք է արթուն մնալ, чтобы семя Иуды не вошло в нас, որ Հուդայի սերմը այդ չգա մեր մեջ, чтобы наш дух всегда был сильным. որ մեր հոգին ուժեղ լինի։ Мы должны быть открыты к обличению. Մենք պետք է բաց լինենք դրա չիվո։ Обличению. Այո, անդիմանության, Потому что смирение – это духовная наша составляющая. որովհետև խոնարհությունը դա մեր հոգևոր մասն է կազմում։ Никогда не обличай того, кто не молится и не ищет Господа. Ոչ մի անգամ մի հանդիման նրանց, ովքեր որ չեն աղոթում եւ Տիրոջ չեն փնտրում։ Ты наживешь себе врагов. Դու քեզ ուղակի թշնամիներ կհավաքես քո գլխին։ Божья мудрость говорит, не обличай глупых, Սուրբ գիրքը իմաստությունն ասում է, որ հիմարին մի հանդիմանի, обличай мудрых написано. իմաստունին հանդիմանի։ Поэтому давайте Դրա համար бодрствовать. եկեք արթուն մնանք։ Давайте будем людьми способными, которые каются. Եկեք սիրենք այն ուրեմն ապաշխարող վիճակը սիրենք։ Людьми, которые способны для того, чтобы корректироваться. Այն մարդկանց, որոնք ի վիճակի են կարեկտիրովացալ։ Я всегда говорю, Ես միշտ ասում եմ, если вы видите во мне что-то, եթե իմ մեջ ինչ որ բան տեսնում եք, пожалуйста, обличайте меня. խնդրեմ ինձ հանդիմանեցեք։ Я буду только вам благодарен. Ես միայն շնորհակալ կլինեմ։ И если кто-то мне говорит, что тебе надо покаяться, Եթե ինչ որ մեկ ինձ ասում է պետք է դու ապաշխարես, это лучший елей для моей головы. դա ամենալավ յուղն է, որ իմ գլխի համար։ Если кто-то обличает, Եթե մեկ ինձ հանդիմանում է, мы должны способны принимать обличение. մենք պետք է ի վիճակի լինենք հանդիմանությունը ընդունելու։ Современное христианство. Ժամանակակից Когда я քրիստոնյաները, говорю, иди обличи, երբ որ ասում եմ գնա հանդիմանի, мне говорят, я не хочу портить отношения с моим ասում братом. եմ ես չեմ ուզում հարաբերությունս փչացնեմ այդ Сегодня мы մարդու հետ։ боимся обличать друг Մենք друга. այս օրերի մեջ վախենում ենք մեկի հանդիմանենք։ Это очень опасно. Դա շատ վտանգավոր է։ Обличение это очень важно. Հանդիմանությունը դա շատ կարևոր է։ Мы должны быть настолько смиренными, Մենք այնքան պետք է խոնարհ լինենք, чтобы уметь принимать որ обличение. կարողանանք հանդիմանություն ընդունել։ Мне нравится, как Пятидесятническая церковь раньше было. Շատ դուր է գալի պահպանողական 50-ական եկեղեցին, որ առաջ ուներ։ Когда в церкви кто-то подходит друг к другу, Երբ որ եկեղեցում մեկը մյուսի մոտիկանում էր задавался вопрос, եւ հարց էր տալիս, ты можешь принимать обличение? ասում էր դու կարող ես հանդիմանություն ընդունել։ И, естественно, все говорили да. Հավանաբար բոլորը ասում են այո, իհարկե։ И потом Եվ обличали. դրանից հետո հանդիմանում են։ Это бывает больно, Դա մի քիչ ցավոտ է, но это очень ценно. բայց դա շատ արժեքավոր է։ Это лекарство, которое тебя Դա спасет. դեղ է, որ քեզ կփրկի։
И сегодня мы будем принимать вечерю. Այսօր մենք հաղորդություն ենք ընդունելու։ И мы должны понимать, она Մենք պետք է հասկանանք, кровь и ломимое тело. որ դա Քրիստոսի մարմինն է կոտրված եւ արյուն է։ Это было из предательства. Դա եղել է դավաճանության И հետևանքով։ сегодня мы должны думать о себе, Եվ մենք այսօր այդ մեր մասին պետք է մտածենք, чтобы мы не стали такими. որ մենք այդպեսին չլինենք։ И дальше написано, Շարունակությունը գրված է։ всякий раз, когда вы едите хлеб сей или пьете чашу сию, смерть Господню возвещаете, доколе Он придет. Որովհետև քանի անգամ որ այսած ուտեք եւ այս բաժակը խմեք Տիրոջ մահ պատմեցեք միջև որ նա կգա։ Мы возвещаем Божью смерть Մենք ուրեմն Տիրոջ մահն ենք հրճակում за нас. մեր համար։ Мы смотрим на крест, Մենք նայում ենք Քրիստոսին, потому что Он умер на кресте. որտեղ նա խաչի վրա է մահացել։ И Дух Святой сегодня показывает нам на крест, Եվ Սուրբ Հոգին մեզ ցույց է տալիս խաչը, потому что там наше искупление. որտեղ այնտեղ մեր փրկագնումն է։ 27 стих. «Посему, кто 27 будет խոսքը. есть хлеб сей и пить чашу Господню недостойно, виновен будет против тела и крови Господней». Ուրեմն ով որ այս հաց ուտի կամ Տիրոջ բաժակը խմի անարժանաբանությամբ, նա պարտական կլինի Տիրոջ մարմնին եւ արյանը։ И здесь очень интересное слово Я вас «недостойно». Մի բան կա, մի բառ ուշադրություն դարձրեք, կոչվում է անարժանաբար։ То есть мы можем верить во Христа и быть недостойными. Ուրեմն մենք կարող ենք նաև համ հավատալ Քրիստոսին, համ էլ լինել անարժան։ Кровь Христа дала нам достоинство. Քրիստոսի արյունը մեզ արժանացրել է։ Иисус вернул нам достоинство, Քրիստոսը մեզ վերադարձրել է արժանության, которое мы все потеряли в Эдемском որը саду. մենք, այո, Եդեմական պարտեզում դեռ կորցրել ենք։ Но мы можем опять его Բայց потерять. նորից մենք կարող ենք դա կորցնել։ И если мы будем так принимать вечерю, Եթե մենք այդպես թեթևամիտ то մոտիկանանք мы станем հաղորդությանը, виновными. նա կդառնա մեղավոր։ В нашу жизнь придет вина, Մեր կյանքը մեղք կգա, մեղադրանք կգա, наказание, պատիժ կգա։ потому что мы будем грешить Որովհետև против մենք тела и крови. Մարմնի եւ արյան դեմ հանցանք կգործենք։ И это грех против церкви. Ուրեմն դա մեղք կա եկեղեցու դեմ։ Это грех против крови Христа. Դա հանցանք է ուրեմն Քրիստոսի արյան 28 դեմ։ стих. «Да испытывает Хоска. же себя человек, и таким образом пусть ест от хлеба сего и пьет из чаши сей». Ուրեմն թող մարդը փորձի իր անձը, ապա այն հացից ուտե եւ այն բաժակից խմի։ Перед тем, как мы принимаем вечерю, мы должны себя испытать, Մինչ մենք կընդունենք հա Տիրոջ մարմինն ու արյունը, պետք է մենք մեզ փորձենք, чтобы не быть виновными. որ չլինի թե մենք մեղավոր գտնվենք։ Об этом говорит Այս Писание. մասին Սուրբ Գիրքն է ասում։ Это очень серьезно. Դա շատ կարեւոր է։ И дальше здесь написано, как себя Շարունակություն։ испытать. Ինչպես մենք մեզ փորձենք։ От того многие из вас немощны, больны, немало умирают. Ибо если бы судили сами себя, то не были бы судимы. Будучи же судимы, наказываемся от Господа, чтобы не быть осужденными с миром. Եվ եթե մենք մեզ դատենք, աշխարհը չենք դատապարտել, բայց դատելով մեզ Աստծոց խրատվում ենք, որ չդատապարտվենք այս աշխարհի հետ։ И здесь написано, что выше, что когда мы не рассуждаем о теле Господнем, Գրված է, որ երբ որ մարդ չի որոշում Տիրոջ մարմինը, это есть недостоинство. անարժանաբար է ուտում։ И мы должны себя Սա է сегодня անարժանաբարը։ испытать. Դրա համար մենք պետք է մեզ փորձենք այսօր։ Перед тем, как мы будем есть Մինչ хлеб մենք и ուրեմն հացը пить եւ кровь Христа. մարմնի եւ արյանը հաղորդ կլինենք, մեզ պետք է մեզ Как փորձենք։ я отношусь к пастору, Ինչպես եմ ես վերաբերվում как я հողին, отношусь к церкви. ինչպես եմ վերաբերվում եկեղեցուն։ Если сегодня какой-то конфликт у меня, Ինչ որ կոնֆլիկտ ունեմ, внутренний конфликт, недовольство, ներսի կոնֆլիկտ ունեմ, դժգոհություն ունեմ, ценю ли я сегодня церковь, արժեքավորում եմ ես արդյոք եկեղեցին։ или я позволил дьяволу обесценить церковь. Թե ես թողել եմ սատանային, որ արժեքազրկի եկեղեցին։ Если дьяволу удается обесценить Եթե церковь в твоем սատանային сердце, հաջողվել է, որ եկեղեցին արժեքազրկի քո սրտում, ты будешь опаздывать на собрание, а потом пропускать. դու մի օր կուշանաս, մի օր բաց կթողնես հավաքույթը, Когда ты ценишь, բայց երբ որ ты արժեքավորում ես, будешь первый приходить на դու собрание. առաջիններից մեկը կլինես եկողը։ Это будет важно в твоей жизни, Դա քո համար քո կյանքում կարևոր կլինի, потому что это ценно для тебя. որովհետև դա արժեքավոր է քեզ համար։ Поэтому надо испытать сейчас себя. Դրա համար հիմա այն բանն է, որ պետք է դու քննես քեզ։ И если есть что-то Եթե կա մի բան по отношению к церкви, եկեղեցուն դեմ,
по отношению к пастору, служителям. ողին դեմ, ծառայողներին դեմ, Нужно покаяться, պետք է ապաշխարեք, нужно попросить прощения, պետք է ներողություն խնդրեք, чтобы сегодня с чистым сердцем որպեսզի մաքուր սրտով принимать вечеря ընդունեք и հաղորդությունը сказать: Господь, я не Иуда, եւ ասեք Տեր, ես Հուդան չեմ, я твое дитя, ես քո զավակն եմ, я из верных тебе, ես այն հավատարիմներից մեկն я եմ, бодрствую и буду бодрствовать, ես արթուն եմ եւ շարունակելու я եմ дойду до արթուն մնալ, конца в победе, ես միջև վերջ կգնամ я հաղթանակների буду մեջ противостоять եւ дьяволу միշտ հակառակ կգնամ սատանային, твердою верой. հաստատ հավատքով, Я զորավոր исполню հավատքով, то призвание, на которое ты меня призвал. ես կկատարեմ այն կոչումը, որի մեջ դու ինձ կանչել ես, Я твой раб, Господь. ես քո ծառան եմ, Տեր, Аминь. ամին